Ուիտնի Հյուստոնը ծնվել է Ամերիկայի ամենաաղքատ Նյու Ջերսի նահանգում 1963-ի օգոստոսի 9-ին, մահացել Լոս Անջելեսի ամենաճոխ հյուրանոցներից մեկի համարում։ Երգչուհու մահվան լուրը ցնցել է շատերին, հաղորդավար Ժակը այդ մասին իմացել է Կիրակի առավոտյան CNN-ից։ Հաղորդավարու ամերիկյան արհեստական այդ ժպիտը, նույնիսկ այդ լուրը հայտնելու ընթացքում մի քիչ հետո բարկացրեց, որովհետև սկզբում գլխի չընկա ինչի մասին է խոսքը, այսինքն չես հավատում առաջին վարկյաններին, երբ որ լսում ես լուրը։ Շատ սրտի ցավով, սա երկրորդ շոկն էր մեզ համար, որովհետև այ Մայքլ Ջեքսոնի ժամանակ Ժակը իրեն չզսպեց ու զանգարեց, ու մենք շատ երկար ուշքի չէինք գալիս։ Հիմա Ուիթնի Հյուստոնը շատ ցավով, մեծ ցավով ենք ընդունել այդ լուրը։ Հյուստոնը Փարքի գագաթնակետին էր 1980-ականներին և 1990-ական թվականներին, իսկ նրա մի շարք երգեր, այդ թվում I Will Always Love You երգը, աշխարհի ամենասիրված սինգլների շարքում է։ Չմոռանանք նրա գլխավոր հիթը, Հավերժ սիրո մասին ստեղծագործությունը Տիկնապահ ֆիլմից, որ օրներք է դարձել, շատ մարդկանց սիրո պատմությունն է դարձել։ Այնքան լսեցինք ռեկորդներ ամանես լսելության առումով այդ երգը դարձավ թիվ մեկը, մինչև հոգնեցնելու աստիճան, հա, բայց այսօր այս գույժը լսելուց հետո բոլորովին այլ ռեակցիայով, այլ քնքշությամբ, այլ զգացմունքներով կրկին I Will Always Love You հնչեց։ 2000 թվականի կեսերին Հյուստոնը դժվար ժամանակ է ունեցել, հայտարարում էր, որ իրեն ծեծում է ամուսինը Բոբի Բրաունը, սկսեց թմրանյութեր օգտագործել և անընդհատ բուժվում էր նարկոլոգիական կենտրոններում, նրա փառքը մոտեցավ մայրամուտին։ Նրա կյանքում շատ լուրջ անկում այն շրջան էր Բոբի Բրաունի հետ բաժանություն, ու նա իսկապես սիրում էր, չնայած ծանր անընդհատ ծեծ կրտուկ, անընդհատ ինչ-որ խնդիրներ, բայց նա միևնույն է սիրում էր և նա ուղղակի մեջքը կոտրվեց, այսպես ասած, այդ բաժանումից հետո։ Հետքը միանշանակ թողնելու է, թողել է աշխարհում, երաժշտական աշխարհում, մարդ չի կարա անիմաստեղը 6-7 գրեմի ստանա, էլի, տաղանդավոր մարդ, ահավոր շատ, ձայն, որը ըստ Rolling Stone ժուրնալի աշխարհի 100 ձայների մեջ համարտում ինքը, իսկ շատ հիանալի ցուցանիշ է, ուղղակի տենց է, որ հասնում ես Փարքի ու դա շատ է լինում, սկսում են ինչ-որ բաներ քեզ շատ-շատ խանգարել կյանքում, դրանցից մեկը հենց թմրանյութերն են, էլի։ Աշխարհում վաճառվել են նրա 170 միլիոն ձայնասկավառակներ և սինգլներ, նա 6 անգամ Գրեմիի մրցանակակիր է դարձել, հիշեցնենք, որ վերջերս երգչուհին ձայնը կորցրել էր թմրամիջոցներ օգտագործելու հետևանքով։ Միլիոնների հետ պայքարում հաղթող է դուրս եկել, նվաճել էր ամեն հնարավոր բան, որպես անհատ, որպես մասնագետ իր գործի, իր հետ պայքարում նա պարտվեց, ու իր հետ պայքարի ընթացքում շրջապատվաստնելով այդքան մարդկանցով մոլորակը ճանաչում է մարդում, բայց միևնույն ժամանակ չի ունեցել ինչ-որ մեկը իր կողքին, որ կարողանալ այս իրավիճակից դուրս բերել։